Հալելույա, փառք Աստծուն։ Ինչ հրաշալի տիրուշ ներկայություն այս վայրում։ Ես իրականում հազիվ եմ կանգնած, դրա համար եթե մի քիչ հենվեմ ես ամբիոնին չխառնվեք իրար էլի, որովհետև իրականում տիրուշ ներկայությունը այդտեղ շատ ուժեղ է։ Գիտեք, Աստված կարող է ներկա լինի, բայց մենք չզգանք այդ բանը։ Աստված կարող է այդտեղ ներկա լինի, որովհետև իրականում նրա ներկայությունը պետքա բացվի քեզ համար։ Էդի ոչ մեկից կախված չէ, իրանց է կախված, նա է որոշում բացի իր քաղցրությունը քեզ համար։ Նա այստեղ շատ զարմանալ ձևով ներկա է։ Դրա համար կխնդրեմ, որ շատ ուշադիր լինես, քո սրտով, մտքով չծվրվես ուրիշ տեղեր չգնաս, նա այստեղ ներկա է։ Նա ուզում է բացի քեզ իր քաղցրությունը, իր բարությունը։ Ինչու, որովհետև նա սիրում է քեզ։ Նա շատ է սիրում քեզ։ Շատ անգամ լինում է այսպես, որ մարդը կարա նստի Աստծո ներկայության մեջ, բայց մտքերով ուրիշ տեղ լինի, տենց էլ ջոկի, որ Տերը ստեղ ներկա է, բայց Տերը ստեղ ներկա է, սիրելիներ։ Գիտեք, մեկ օր 28-րդ գլխում Ծննդոց գրքի այսպիսի հետաքրքիր պատմություն է գրված, որ Հակոբը փախնում էր իր եղբոր Եսավից ու ինքը եկա միտեղ, որ արդեն ուշ էր, պարկեց քնելու, քարը վերցրեց, դրեց իր գլխի տակ ու քնում էր, այդ գլուխը քարի վրա դնելով, հանկարծ երազա տեսնում, որ Աստված բացվում է իր համար, խոսում է իր հետ։ Ու երբ որ ինքը արթնանում է, առաջի խոսքերը, որ նա բարձրաձայնում ասում է, Տերը այստեղ ներկա էր, բայց ես չգիտեի։ Տերը այնտեղ ներկա էր անգամ այն լույս ժամանակ։ Տերը այնտեղ ներկա էր անգամ, երբ որ ինքը այդտեղ հասել էր։ Տերը ներկա էր, բայց ինքը չգիտեր դրա մասին։ Այսինքն շատերս մեզի պահում ենք, որ Տերը ներկա է մեր կյանքում, բայց մենք մեզին ենք պահում, ոնց որ ասես թե չգիտենք, որ Տերը ներկա է։ Տերը ուզում է, որ դու քո գոհությունով բացահայտես իրան։ Տերը ուզում է, որ մենք իրականում հասկանանք, որ մեր ամեն իրավիճակի մեջ գոհանալով մենք բացահայտողներ ենք դառնում։ Տերը ներկա է, սիրելիներ, ու ինքը ուզում է իրականում բացվի քեզ համար, որտեղ ինքը բացվում է, նա բնակվում է գոհության մեջ, իր սուրբերի գովասանքի մեջ է։ Երբ որ քո շուրթերը տրտունջ են, դու ավելի շատ ոնց որ բացահայտում ես սատանային քո շուրջը։ Դրա համար շատ անգամ մարդիկ ման են գալի ասում են, ես ինձ հարցակումների տակ եմ, ինձ դժվարություններ կան, ինձ լարվածություններ կան։ Սիրելիներս, գիտեք ինչու, որտեղ դադարում ես գոհությունը։ Պետքա փոխես վերաբերմունքդ։ Գոհությունը բացում է Տիրոջը, բայց տրտունջը բացում է մեկ ուրիշին։ Մի մոտեցրու սատանային այդքան քեզ։ Հիսուս ասում է, ետինս գնա։ Բայց մենք մեր տրտունջով հաճախակի սատանային մոտեցնում ենք այնքան մոտիկ, որ անգամ մարդիկ կարան իրանց թույլ տան սխալ բաներ խոսան մեր ներկայության մեջ։ Էդի մեր գոհության բացակայության պատճառով է։ Երբ որ դու գոհությունը բարձրացնում ես, քո կողքը մարդիկ չեն կարողանում մոտար բաներ խոսան։ Չեն կարողանում տրտնջան, չեն կարողանում գեշ-գեշ բաներ խոսան։ Ինչու՞, որովհետև դու գոհության մարդ ես, ոչ թե տրտունջի մարդ ես։ Երբ որ գոհության մարդ ես, հրաշալի բաներ է կատարում։ Գիտեք, մենք այսօր կաղոթենք բժշկության համար, որ Աստծո առողջարարիչ զորություն արձակվի, որտեղ ինքս թե բնակվում է ու ինքը ուզում է բժշկի մեզ յուրաքանչյուրից։ Գիտեք, մենք այս օրերի մեջ, որ ծոմապահություններ ենք վերցել, որ գոհության ձայն ենք բարձրացնում, ինչպես Աստծուց ծնվածներ, ինչպես Աստծո զավակներ, մենք հրաշալի ժամանակ ենք անցնում, մեր արչև արդեն այսօր ամսի 21-ն է, մի երևի 10 օր է մնացել, որ նոր տարին ավարտվի, նոր տարին, հինը ավարտվի, որ նորը սկսվի։ Ինչ լավ է, չէ, որ հինը ավարտվում է, նորը սկսվում է։ Բոլորս եկեք ասենք, հները անցան, ամեն բան նոր է։ Տերը քեզ կանչում է, որ դու նորի հետ աշխատես, լավ։ Դրա համար դու պետքա պատրաստվես նորի հետ աշխատելու։ Դրա համար մենք այս գոհության ծոմապահություն, որ վերցրել ենք 40 օր ընթացք ունենք, արդեն մի 30 օր է, որ սրա մեջ ենք, 31 օր է, արդեն մենք այս գոհության մեջ քայլում ենք, ընկնում ենք, հլնում ենք, բախվում ենք, նորից ու նորից որոշում ենք կայացնում, նորից ու նորից։ Գիտեք, մենք ինչ էինք անում։ Մի 14 օր մենք ուղղություն ենք վերցրել, որ գոհանայինք Հիսուսի հաղթանակի համար, ինչ որ խաչի վրա նա արել է մեր յուրաքանչյուրիս համար։ Մենք գոհանում ենք դրա համար։ Ինչու, որովհետև շատ կարևոր է, որովհետև Հիսուս ասում է, նայ մի մոռացի, ինչ որ ես արել եմ քո համար։ Մենք ինքան շուտ ենք մոռանում, ինչ որ ինքը արել է։ Գիտեք, Հիսուսը ոչ մի պատվեր ձեզի չի տվել, որ դուք խոսեք, թե դուք ինչ եք արել իր համար։ Դրա համար խնդրում եմ, մի ընկեք այդ ծուղակը, թե դուք ինչքան բան եք արել Աստծո համար։ Էդի չի ձեր խոսակցության նյութը։ Ձեր խոսակցության նյութը, թե ինքը ինչ արեց ձեզ համար։ Որտեղ մենք հակում ունենք, որ ամենտեղ խոսանք ու հələ մի հատ էլ նեղվենք դրանից, թե մենք ինչքան բան ենք արել մարդկանց համար ու մարդիկ անշնորհք են պահի իրանց։ Տերը քեզ պատվեր է տվել, թե ինչ է ինքը արել քո համար, դրա մասին խոսես։ Սա մարգարեական եմ ասում։ Բռնվեք սրանց, սա շատ կարևոր է, որտեղ Հիսուս ոչ մեկին պատվեր չի տվել, որ ամեն տեղ ասեն, թե իրանք ինչ են արել Աստծո համար։
պատվեր էսպես է, ինչա նա արե մեզ համար։ Դրա համար մենք գոհանում ենք այդ 14 օրը Հիսուս, օգնի որ մենք բացահայտենք, օգնի որ մենք կենտրոնանանք, ինչ ես դու մեր համար արե, օգնի որ էսին կալենք, օգնի որ էսին մենք հասկանանք։ Գիտեք, երբ որ մենք իր արածների մասին ենք խոսում, թե ինքը ինչ արե մեզ համար, մենք երբեք չենք հպարտանում։ Բայց երբ որ հանկարծ մենք ընկնում ենք այդ ծուղակը, որ մենք սկսում ենք խոսալ, թե մենք ինչեր ենք արել, մեր սիրտը մեծամիտ է դառնում, հպարտանում, ընկնում է ծուղակը, մենք ֆոկուս ենք փոխում, որտեվ քո անելուց չի մարդու կյանքը փոխվում, այլ իր արածից է մարդու կյանքը փոխվում։ Ու էսի պետք է իմ ու քո համար ամենաուժեղ զենքերից մեկը լինի, որ մենք ֆոկուսը չգողանանք մեր արածի վրա, այլ ֆոկուսը պահենք նրա արածի վրա։ Ինչ որ կանես, ֆոկուսը պահի նրա արածի վրա։ Էսի շատ ուժեղ կլինի։ Դրա համար գոհությունը քեզ օգնում է, որ դու իր արածի վրա կենտրոնանաս։ Հետո մենք մի 14 օր վերցրեցինք, որ գոհանանք, մարդուն արժևորենք մեր մեջ։ Սիրելիներս, երբ որ մենք ամենամեծ կռիվը ունենք մեր սրտում, որովհետև խոցվելու, նեղանալու, վնասվելու, կողոպտվելու թեմաները միշտ ակտիվանում են մարդ-մարդ հարաբերության ժամանակ։ Դրա համար Աստված ինչ է ուզում, որ մենք ինչ անենք, մեր սրտում գոհանանք մարդկանց համար, որ մենք չխոցվենք մարդկանցից։ Անկամ Աստված պատվեր է տալիս, ասում է, ինչ որ կանեք, արեք ինչպես Աստծո համար, եւ ոչ թե ինչպես մարդու համար, թեպետ եւ անելով մարդու համար։ Էսի շատ ուժեղ է, երբ որ դու գոհանում ես իրականում քո սրտում մարդկանց համար, դու քո ներսում սկսում ես արժևորել ամեն մարդու։ Այնքան հետաքրքիր է, որ այս օրերին, երբ որ sense գոհությունը մարդկանց համար շնորհակալություն ես այդն Տեր, շնորհակալություն իմ աչքում կարա տեսնի, թե մեծ դեմքեր տեսնես, թե մեծամիտ հայացքներ տեսնես, թե խեղճացած մարդկանց կտեսնես, թե կոտրված մարդկանց կտեսնես, դու հոգո սրտում ունես մի բան անելու, գոհանաս իրանց ամեն մեկի համար քո սրտում, ոչ թե քո ներսում ինչ անես, շերտավորես մարդկանց։ Տերը դες պատվեր չի տվե քեզ։ Քո ներսում երբեք զգուշ եղի, որ չշերտավորես։ Դու Աստծո փառքից ես հետ մնալու, ոչ թե այդ մարդկանցից։ Այդ մարդիկ կանցնեն կգնան, բայց դու Աստծո շնորհքից, երբ որ Հիսուս իր աշակերտներին ուղարկում էր, նրանց մի բան ասեց, երբ որ կլնեք մի տեղից, անգամ մարդիկ ձեզ չլսեն, չընդունեն, ասում է, այդ դատելու փոշին անգամ չվերցնեք ձեզ վրա։ Որ պիտանի լինեք Աստծո արքայության գործի համար։ Իսկ մենք ինքան արդեն անպիտան ենք դառնում, գիտեք ինչի պատճառով, որովհետև ավելի շատ դատող ենք, քան թե գոհացող։ Բայց փառք Աստծուն, որ այս օրերի մեջ մենք ինչ ենք անում, մեր սիրտը վարժեցնում ենք գոհության մեջ, մեր սիրտը զարգացնում ենք գոհության մեջ։ Գայթակղությունները կարա միշտ լինի։ Բայց այնքան լավ է, որ դուք այս օրերի մեջ կարողացել եք ճիշտ որոշումներ կայացնել, գոհության ալիքի վրա մնաք, գոհանալով Աստծուց, մենք արժևորում ենք մարդկանց, սիրելիներ։ Գիտեք, Հիսուսի բերանց ոչ մի գեշ խոսք երբևիցե դուրս չի եկել։ Գիտեք ինչու, որովհետև նա ինքը ասում է, որ ամեն մի դատարկ խոսքի համար պատասխան կտակ։ Ու սեղից մենք կարող ենք հետևություն անենք, որ Հիսուս լավ օրինակ է թողել մեզ, նրա բերանց ոչ մի գեշ խոսք դուրս չի եկել, կյանքը դուրս եկել իրանից, ու ինքը էդ էլ ակնկալում է իր ժողովրդից։ Դրա համար երբ որ դու սկսում ես գոհանալ մարդկանց համար, դու արժևորում ես մարդկանց։ Երբ որ արժևորում ես, դու ուզում ես իրանց փրկես։ Մի հրաշալի վկայություն, որ այս ընթացքում տեղի ունեցավ, գիտեք, որ դու գոհանում ես, հանկարծ այնց արագա բաները բացվում, դու ինքդ զարմացած ես մնում։ Գնացի միտեղ մի հիվանդի այցելելու այս օրերի մեջ Ինքան հետաքրքիր, ասեցի մտնեմ մի հատ բան խանութ, մի երկու բան վերցնեմ նոր մտնեմ այդ հիվանդին այցելելու, որ մտա այդ խանութը մրգերի, մեկ էլ այդ աշխատողը ինձ ասում է, ես ձեր քարոզները նայում եմ։ Վայ, ասի ինչ լավ է, Տերը օրհնի։ Ինչ ունեմ ասելու, պետք է օրհնեմ, լավ անում նայում է, գտելա նայում է։ Գիտեք ինքան հետաքրքիր, մեկ էլ ասում է, ես շատ եմ հավատում Աստծուն։ Ասում է, բայց ինչ որ մի բան այնպես չի էթում։ Ես հավատում եմ, բայց ոնց որ չգործի, ախար ես էլ իրան սենց բան ասեցի, ասի գիտես ախպերս, ասում եմ, սենց է էլի, մեկ-մեկը լնում է, որ մենք դրսից ենք օգնությունը սպասում, բայց Աստված ներսից է ուզում այդ օգնությունը ակտիվացնի։ Մենք պետք է Հիսուսին հրավիրենք, որ ինքը ներսից, չէ որ ես նայում եմ ամեն ինչը լավ է քո շուրջը։ Եթե ես իմ մարդկային աչքով նայեմ, դու ոնց որ թե պակասություն չունես։ Բայց քանի որ քո ներսում է հարցը, պետք է Հիսուսը գա այնտեղ։ Ու այդ պահին մի հաճախորդ մտնում է, ես չեմ կարողանում թեման շարունակեմ, ասի լավ, հետո կհանդիպենք կզրուցենք։ Ու ես դուրս եմ գալի, գնում եմ այդ հիվանդին, այցելում եմ, հետո դրանից հետո հլնում եմ արդեն ուշ ժամը, ուզում եմ գնամ, մեկ էլ աչքս ընկա, որ այդ խանութը դեռ բաց է։ Վայ, ասեցի, լավ պահական է, ես այս գործը պետքա կիսա չթողեմ։ Ում հետ եմ խոսում, ես մենակ Աստծո հետ։
Ասում եմ ասած ոնց որ ես գործը կիսա թողելու չի։ Էսի պետք է այդամ էստեղ համար մի հատ աղոթեմ նոր այդամ, որ սիրտս հանգիստ լինի։ Գիտեք մտնում եմ մտեղ ինքան հետաքրքիր է, էստեղ այդ խոսացի ու ասեցի գիտես ինչ, ուզեցա քո համար մի հատ աղոթեմ նոր այդամ։ Չեմ ուզենա օրս փակեմ սովորականի պես։ Ուզում եմ քեզի օրհնեմ, ուզում եմ աղոթեմ քո համար, ուզում եմ Քրիստոսի քաղցրությունը փոխանցեմ քեզ։ Այնքան հետաքրքիր, նայեք, այդ դրանք հենց այնպես չեն գալի։ Դու պետք է գոհանաս մարդկանց համար քո սրտում։ Եթե չգոհացար, դու չոր ես դառնալու։ Դու իրականում կյանք ունեցող մարդ ես, բայց կյանքից զուրկ վարք ու բարք կունենաս։ Սեր կունենաս քո սրտի մեջ, բայց սիրուն բնորոշ վարք ու բարք չես ունենա։ Դու պետք է գոհանաս քո սրտի մեջ, որ սերը հորդի քեզ այնքան ուժեղ է։ Մենք ապաշխարության աղոթք արեցինք, հետո իր աչքերը փայլեց, ես այդտեղից դուրս եմ գալի այնքան ողջևորված, այնքան բավարարված։ Գիտեք ինչի, որովհետև երբ որ հասկանում ես, որ գոհությունը արժևորում է մարդուն քո սրտում, ապա փրկությունն էլ ուրախացնում է քո սիրտը, երբ որ դու հանդիպում ես այդ իրականությանը։ Չէ՞ որ Աստված ասում է դուք պետք է խառնվեք երկնքի ուրախությանը։ Իսկ երկնքի ուրախությանը ոչ մի ձևով չես կարող խառնվել բացի փրկության գործից։ Փրկության գործը այն ամենաճոխ բաներից մեկն է։ Գիտեք ինչ ենք մենք հաճախակի շատ տխուր լինելու հիմնական պատճառներից մեկը այն է, որ մեր մեջ այնքան կյանք կա, բայց այդ կյանքով մեր շրջապատի մարդկանց հետ չեն կիսվում։ Սա տխրության պատճառն է։ Որտեվ դու ուրախություն ունես, կյանք ունես, կարաս մեկի հետ կիսվես, ուրախություն հորդի, բայց դա մենք բաց ենք թողում։ Ինչու՞։ Որովհետև գոհությունը դադարել ենք, որովհետև շնորհակալություն հայտնել մարդկանց համար հանկարծ մարում է, բայց սիրելիներս, փառք ասեմ, որ այս օրերի մեջ մենք սենց ուղղություն ենք վերցել, որ մի 14 օր մենք կարողանանք գոհանանք ինչ որ Հիսուս արել է մարդկանց համար, գոհանանք ու շնորհակալություն հայտնենք ամեն մարդու համար, որովհետև ինչքան դու շնորհակալություն ես հայտնում, հանկարծ տեսնում ես, որ դու սիրում ես այդ մարդկանց, ուզում ես մի բան արածելնես այդ մարդկանց համար։ Սիրելիներ, էսի շատ ուժեղ է։ Ու գիտեք, մնացել է մի 10 օր, 12 օր ու մենք դա արդեն աղոթների ժամանակ մեկնարկել ենք, որ այս ծոմապահության մյուս փուլը, երրորդ փուլը, դա մեր նյութական ոլորտների հետ կապված թեմաներն են, որտեղ Աստված ուզում է, որ դուք երկու տերերի ծառայություն չունենաք։ Ինքը ուզում է, որ մենք մեկ Տիրոջ ծառայություն ունենանք։ Ու գիտեք, գոհանալ Աստծուց, որ նա մեզ մատակարարող Աստվածն է, որ նա մեր նյութականի Տերն է, որ նրանից է օգնությունը մեր կյանքում, ոնց որ Սաղմոս 2-ն ասում է, ես բարձրացնում եմ իմ աչքերը, որտեղից կգա իմ օգնությունը, իմ օգնությունը Աստծուց է, որ երկինքն ու երկիրը արավ։ Գիտեք, ինքան կարևոր է, որ այս հաղթանակը ես ու դու կարողանանք շատ ուժեղ ձևով վերցնենք, որովհետև մենք դրա համար հիմք ունենք հաղթելու, որովհետև Քրիստոսը մեծ հաղթանակ է վերցրել, նա աղքատացավ մեզ համար հարուստ լինելով, որ մենք նրանով հարստանանք, ամեն բարի գործի համար բաց լինենք, պատրաստ լինենք, ակտիվ լինենք։ Գիտեք, երբ որ դուք հանկարծ ֆոկուսը փոխում եք ձեզ վրա, դուք հիասթափված եք ման գալիս, բայց երբ որ ձեր ֆոկուսը մնում է իր վրա, դուք խառնված կամ վախվորած չեք ման գալիս, եթե անգամ այսօր ձեռքներում ոչ մի բան չունեք։ Երբ որ դու սկսում ես գոհանալ ամեն մի հնարավորության համար, որ քո կյանքի մեջ գալիս է, գիտեք, դու դուռ եք բացում մեծ բաների համար, դուռ եք բացում հրաշքների համար։ Մենք այս գոհությունը շարունակում ենք ու նամանանդ մեր նյութական հարցերի մեջ, հիշեք ինչքան նյութական օրհնություններ ա եկել ձեր կյանքի, ինչքան դուք որ ապրում եք մինչև հիմա շնչում եք, օրհնել ա պետք, գոհանալ ա պետք, չէ որ այդ ամեն ինչը գալիս է, որ դուք մինչև այս կետին հասել եք, ուրեմն գոհության պատճառ ունեք։ Դուք չեք կարող կանգնեք, ասեք, ինձ ոչ մեկ չի օգնում։ Եթե չէին օգնում, դու ստե չէիր լինի։ Որովհետև դու ստեղ ես, ուրեմն ինչ որ մեկ աջակցել է քեզ։ Դու պետք է գոհության ալիքի վրա մնաս եւ ոչ թե ընկնես այն ծուղակը, որ ինձ ոչ մեկ չի օգնում։ Սիրելիներս, քեզ այնքան մարդ է օգնում, ուղղակի քո ուզած մարդիկ քեզ չեն օգնում երբեմն։ Դուք պետք է զգուշ լինեք, որ ձեր ուզած մարդկանց օգնությունը չակտիվացնեք։ Դուք թույլ տվեք, որ Աստված իր ուզածը ակտիվացնի։ Նա չի ուզում քեզ քո ուզածով անի, նա ուզում է իր ուզածով անի։ Իսկ դա ավելի լավ է։ Այդ դեպքում գիտեք ինչ դուք կբացահայտեք, հրեշտակներ կբացահայտեք։ Որ մեկ ասում է հյուրընկալում ես ինչ որ մեկին ու այդ մեկը բանից պարզում է հրեշտակ ա լինում։ Հետո դա կբացահայտեք։ Դրա համար ձեր ուզածը մի որոշեք։ Դուք թույլ տվեք, որ իր ուզածը բարձրանա։ Այս ոլորտում շատ կարևոր է։ Սիրելիներս, քանի որ մենք այսօր բժշկության աղոթք ենք անելու, ուզում եմ մեր գոհությունը կապենք, մեր այս ոլորտի գոհությունը կապենք Հիսուսի մոտեցումների հետ։ Գիտեք, երբ որ նայում եմ Հիսուսին, ես տեսնում եմ, որ Հիսուսի շուրթերը բժշկող շուրթեր են, հա։ Այսօրվա իմ թեման հենց այդպես է, բժշկող շուրթեր։ Դու մարդ
մարդ ես, որ պետքա քո շուրթերը բժշկող լինի։ Դարձի բժշկող շուրթեր ունեցող մարդ, լավ, դու դրա համար ես ստեղծված, դրա համար ես կանչված, դու դրա համար ես Աստծուց ծնված, որ դու բժշկող շուրթեր ունեցող մարդ լինես, որ քո շուրթերը բժշկեն շատ-շատերին։ Երբ որ դու ինչ-որ մեկին խոսած հույս ստանան, երբ որ ինչ-որ մեկի հետ խոսած նրանք կյանք ստանան, երբ որ ինչ-որ մեկի հետ բաժնեկցես, նրանք զորություն առնեն, ուզենան գործեն, ակտիվանան, նրանք շարժման մարդ դառնան, դու որոշում կայացրա, որ դու պետքա Հիսուսին նման բժշկող շուրթեր ունենաս։ Գիտեք, Հիսուսը խոսքով դևեր էր հանում, օգնում էր հոգնածներին։ Սաղմոս 50-ի 14-23 խոսքերում, կներեք, Սաղմոս 50։ Սաղմոս 2-ում պատվեր է ստացել Դավիթից, առաջին անգամ առաջին մնացորդացի մեջ, երբ որ ուխտի տապանակը բերում էին, պատկերացեք Դավիթ թագավորը, Ասապ քահանային կամ մարգարեին կամ փառաբանողին պատվեր է տալիս, առաջին անգամ պատվեր է տալիս, որ իրանք գոհության երգ պետքա երգեն։ Ու հենց այստեղ Ասափը հասկանալով Դավիթի տված պատվերը, հələ տեսեք ինչ ասում 50 Սաղմոս 50 14-23 խոսքերը։ Ասում է պատարակիր Աստծուն գոհություն եւ վճարիր բարձրալին քո ուխտերը։ Գոհություն պատարակ մատուցանողը փառավորում է ինձ, եւ ով որ իր ճանապարհում զգուշանա, նրան ցույց կտամ Աստծո փրկությունը։ Ուշադրություն դարձեք, որ մարդը պատվեր է ստացել ու այդ պատվերին համաձայն հայտարարությունը անում, Սաղմոսը գրում եւ այդ Սաղմոսի գլխավոր կետը, ամբողջ Սաղմոսի գլխավոր կետը բերում է գոհության կետի վրա, որ դուք գոհություն պետքա բարձրացնեք Աստծո արած ամեն մի հաղթանակի համար, որ ձեր կյանքում իրականացրել է։ Ու երբ որ մենք էսի բարձրաձայնում ենք, դա Աստծուն շատ հաճելի է, ինչու որովհետև խոսքը ասում է գոհության պատարակ մատուցանողը փառավորում Աստծուն։ Փառավորում է։ Փաստորեն, եթե այս շաբաթ, այս 30 օրվա կտրվածքով ով համարձակվել է գոհության այս պատվերը զարգացնի, ինքը իրապես համաձայն այս խոսքին փառավորել է Տիրոջը։ Իրապես Աստված ուրախացել է քո փառքի այդ գոհության ակտից, որտեվ նա փառավորում է քո գոհության միջոցով։ Նայեք, Առակաց 16-23-24 խոսքը մենք կարդում ենք Սողոմոն թագավորը ինչա բարձրաձայնում։ Սրանք թագավորական խոսքեր են։ Սրանք սովորական մարդկանց խոսքեր չեն։ Մենք թագավորական խոսքեր ենք լսում հիմա։ Թագավորների խոսքեր ենք լսում։ Ու ինչ են ասում այդ թագավորները։ Դուք էլ ես էլ ձեր հետ միասին թագավորական քահանայություն ենք։ Նայեք ինչ ասում Սողոմոն թագավորը։ Ասում է իմաստունի սիրտը իմաստուն է անում նրա բերանը եւ նրա շրթունքների վրա ուսումն ավելացնում։ Մեղրի խորիսխ է վայելուչ խոսքը, քաղցր է հոգի համար եւ բժշկություն ոսկորներին։ Թագավորական հայտարարություններ, թագավորական խոսքեր, դուք այդ իմաստուններն եք, սիրելիներ, Աստված ձեզի ընտրել է, որ ձեր շուրթերը իրականում բժշկություն լինեն։ Նայեք, մի ուրիշ հատված 25-15-ում Սողոմոնը շարունակում է ասում է երկայնամտությամբ կհամոզվի իշխանը։ Էդի համբերատարության process-ի մասին է խոսում, բայց գիտեք ասում է կակուղ լեզուն նաև ոսկոր է կոտրում։ Ամենապինդ կառույցներից մեկը դա ոսկորն է։ Այսօր եթե sense նայենք, ու ինքը ասում է ամենապինդ իրավիճակն էլ կարա կոտրվի, եթե քո շուրթերը դու ճիշտ օգտագործես, կյանքի համար օգտագործես, կակուղ լեզուն, կոտրումը, փափուկ լեզուն, կյանքով ողողված լեզուն, նա բաներ է փոխում, մթնոլորտ է փոխում, իրավիճակներ է փոխում։ Եսայա մարգարեության 50-րդ գլխում մենք կարդում ենք 4-5 խոսքերում Հիսուսի մասին մարգարեություն անում, Եսայան եւ հետեւյալ խոսքերը բարձրաձայնում է։ Տեր Եհովան ինձ ուսումնավարժ լեզու է տվել, որ գիտենամ վաստակածին օգնել խոսքով։ Սիրելիներ, վաստակածները սրանք բոլոր հոգնածներն են, հիվանդներն են, տկարներն են, նեղվածներն են, հիասթափվածներն են, հուսահատվածներն են։ Դրանք բոլորը մտնում են այս կատեգորիայի մեջ, այս հոգնածների կատեգորիայի մեջ։ Նա ինչ ասում։ Ասում է Տերը ինչա տալիս օգնելու կարողություն, որ մենք առաջինը խոսքով կարողանանք օգնենք։ Գիտեք, եթե խոսքը ձեզ չօգնեց, ոչ մեկած օրհնությունը ձեզ չի օգնելու։ Օրհնությունը գալով գնացող հասկացողություն է, նյութականի մասին եմ խոսում։ Բայց օրհնության խոսքը, որ դու օրհնված ես Տերով, նա երբեք չի հեռանում։ Քո նյութականը գալի գնում է, բայց դու բռնված ես ինչից, որ դու օրհնված ես։ Խոսքից ես բռնված։
Դրա համար իմացեք, խոսքը միշտ նա օգնում է, որ դու չմնաս քո խնդիրների մեջ, այլ դու զգաս, սա հրաշքի բանալին է։ Դրա համար ստե Հիսուսի մասին մարգարեության մեջ ասում հետևյալը, որ նրան ուսումնավարժ լեզու է տրված, որ օգնի խոսքով ամեն հոգնածներին։ Նա զարթնեցնում է ամեն առավոտ, զարթնեցնում է իմ ականջը, որ լսեմ աշակերտի պես, եւ Տեր Եհովան բացել է իմ ականջը, եւ ես չեմ հակառակվում նրա ուզածին իմ ներսում։ Ինչու, որովհետև նրա ուզածը կյանք է, նրա ուզածը հաջողություն է քեզ համար, բայց ոչ թե տառապանք, տանջանք։ Նա հետաքրքրված է իմ ու քեզանով, իմ ու քո կյանքով, մեր տներով, մեր երեխեքով, մեր սերունդ, նա հետաքրքրված է։ Բայց ինքը ուզում է, բացի որ դու իմանաս ամեն ինչ խոսքի միջոցով սկսում ակտիվանալ, որտեվ Հիսուսը մարդկանց օգնում էր հենց այդ ձև։ Եկեք կարդանք Մատթեոսի 8-րդ գլխում։ Նայեք ինչ ասում Հիսուսի մասին։ Հիսուսը Պետրոսի հետ իր աշակերտներիդ եկավ Պետրոսի զոնքաջի տուն կամ Պետրոսենց տուն եկավ, որտեղ զոնքաջը տենդում էր, հիվանդ էր, ջերմություն ուներ։ Նայեք ինչ ասում ստեղ 15-ից 17 խոսքերը։ Ասում է, երբ որ մտավ այդ տունը, տեսավ, որ այդ կինը տես տանջանքի մեջ է, ձեռքից բռնեց, ջերմություն թողեց։ Այսօր երբ որ ձեր համար կաղոթեն, ձեռքը դնեն ձեզ վրա, հավատքով կընդունեք, լավ։ Երբ որ ձեռքը կդրվի ձեզ վրա, ինչ որ մի բան ձեզանց հեռանալու է։ Որտեվ Հիսուսը ձեռքը բռնեց, այդ երևույթը հեռացավ իրանից։ Խնդրում եմ, այսպես մոտեցեք։ Երբ որ ձեռքը դնում են ձեզ վրա, հավատացեք, որ ինչ որ մի բան ձեզանց հեռանում է։ Այն ինչ որ ասուս չի, այն ինչ որ Աստված դրա հետևը կանգնած չի, նա հեռանում է։ Հենց այս ձև ուզում եմ, որ դուք հավատաք, հենց այս ձև ուզում եմ, որ դուք ընդունեք, որ դու ոչ թե ձեր զգացողություններին, այլ հենց ոնց ասում է խոսքը, այդ ձև ընդունեք, այտենց հավատաք։ Նայեք, ասում է ձեռքը բռնեց, ջերմություն թողեց, նրանց հեռացավ։ Եվ ասում է վեր կացավ, սկսեց ծառայել։ Եվ երբ որ իրիկուն եղավ, շատ դիվահարներ բերին նրա մոտ, եւ նա խոսքով հանեց ոգիներին։ Հիմա պատկերացեք, ասենք մեկը ծուլության ոգի ունի իր կյանքում, հանկարծ մեկը գալիս է ստեղ աղոթելու, ասում եմ ինչ խնդիր կա, սենց բան կա, ասում եմ Հիսուսի անունով գնա այս մարդուց։ Այդ դեվեյթում է։ Գիտեք մենք ինչ ենք անում, մենք ասում ենք չի գնացել։ Կամ դու ես սուտ խոսում, կամ ես եմ սուտ խոսում։ Բայց խոսքը ասում է, որ նա խոսքով հանեց, ո՞նց հանեց, ասես գնա։ Ու այդ եթում է։ Բայց երբ որ նորից հանկարծ կրկնվում է, մենք ասում ենք ուրեմն չի գնացել։ Դա սուտ է, նա գնացել է, դու պետք է հավատաս, որ ինչ որ մի բան քեզանց գնացել է։ Մնում է, որ դու նորից հյուր չհրավիրես, քո խոսքերով։ Ոչ մի բան չի փոխվել։ Սուտ է։ Ես երեք մի հատ բան ռոլիկ էի տեսնում, այնքան ցավեր ապրեցի, երբ որ այդ ռոլիկը տեսա։ Գիտեք ինչ ռոլիկ է։ Մի հատ աղջկա է ցույց տալի, ոնց այդ աղջիկը թելերով կապված, ձերքին մի հատ ճամպրուկ ու սենց վազում է, հասնի մի հատ մկրատ բռնի, որ այդ թելերը կտրի, ու այդ թելերը իրան հետ են քաշում։ Նորից անում, ու նորից հետ են քաշում։ Ու ջանքա թափում, վերջը գալիս է, վերջ այդ մկրատը վերցնում է։ Ու կտրում է այդ մկրատը, վերցնում է այդ գործիքը։ Ես արդեն ակնկալում եմ, սպասում եմ, որ հեսա այդ թելերը կկտրի, որ ազատման կա։ Գիտեք ինչ անում, վերցնում է իր ճամպրուկը բացում է ու ինչպես կոլեկցիա դնում է երկու հատ ուրիշ մկրատի մեջտեղը։ Այսինքն մենք շատերս սենց ենք պահում մեզ։ Շատերս այսպես ենք պահում մեզ։ Փոխանակ գործիք է եկել է վերցնես կտրես, ազատվես, ուրախության մեջ ման գաս։ Բայց չէ, տարիներով պետք է հիշենք։ Սուր ունես, որ կտրես այդ բանը, բայց չես անում։ Ինչու՞։ Որտեվ խափված միտք կա, գոհության բացակայություն կա։ Մենք իրանց նշանակության համաձայն չենք օգտագործում բաները։ Մեր շուրթերը պետքա կյանք բերեն եւ ոչ թե տրտունջ բերեն։ Երբ որ դու ազատվել ես, ուրեմն ազատի պես խոսա։ Երբ որ դու քեզ բաներ ես խոսում, նշանակում է դու խոստովանում ես, որ դու դեռ ազատ չես։ Բայց այդ ձև չի սիրելնես։ Եթե Տերը մեզ ազատում, ուրեմն եկեք դրա մեջ ման գանք։ Ասում է խոսքով դևերին հեռացնում էր եւ ամեն հիվանդություն բժշկում էր։ Հիսուսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան այստեղ է։ Գիտեք, այս տարվա համար ես խոսք եմ ստացել, այս գալիք տարվա համար։ Ու այդ խոսքը շատ պարզ է, որ Հիսուս Քրիստոսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Հիմա կարող եմ մտածես, ասես, ինչի հենց այդ խոսքը։ Ես էլ էի տենց մտածում, ինչի այդ խոսքը։ Գիտեք, ես քնած եմ, բայց հոգիս քնած չի։ Խոսքը ասում է, որ մենք ֆիզիկապես քնում ենք, բայց մեր հոգիները չեն քնում։
Ու ես քնած տեղս այդ հոգուս զրույցն եմ լսում, ոնց է Սուրբ Հոգին իմ հոգու հետ խոսում, իմ հոգին Սուրբ Հոգու հետ։ Ու գիտեք, այդ զրույցի ժամանակ գիտեք ինչներ հետաքրքիր, հայտարարություն եմ լսում Սուրբ Հոգուց, Հիսուս Քրիստոսը նույնն է, երեք այսօր եւ հավիտյան։ Այդ ինչ ուժեղ էր այդ հայտարարությունը, որ իմ ներսում հարց բարձրացավ, ի՞նչ նկատի ունես Տեր։ Ես լսում եմ այս բանը իմ ներսում։ Ու մեկ էլ շատ པարզ Տերը ասում է, Հիսուսը երեք նույնն է։ Հիսուսը հիմա նույնն է։ Հիսուս նաև վաղը նույնն ալնելու։ Այդ նշանակում է, որ Հիսուսը քո անցյալում ներկա է եղել։ Երբ որ դու քո անցյալին նայես, քո խնդիրները մի հիշի, այլ Հիսուսին հիշի, որ այնտեղ ներկա է եղել։ Ու քեզի օգնել է ու բերել է հասել է այսօրվան, որ քո անցյալի գերին չլնես եւ քո անցյալի խնդիրները չբերես քո ներկայի մեջ։ Ու Տերը բաներն էր խոսում։ Այնքան ուժեղ էր։ Գիտեք, մենք մեր ներկան փչացնում ենք, երբ որ մենք Հիսուսին չենք փնտրում մեր անցյալի մեջ։ Իսկ ինքը ասում է ես նույնն եմ երեք։ Ու Տերը այնքան պարզ ասեց, ես նույնն եմ երեք այսօր եւ հավիտյան։ Երբ որ դու նայես քո անցյալին, խնդրում եմ ինձ փնտրի ինտեղ։ Երբ որ նայես քո անցյալին, ինձ գտի ինտեղ։ Երբ որ դու ինձ չես գտնում, դու անդադ ասում ես ես խնդիր ունեմ։ Բայց եթե ինձ գտնես, դու ներկայում չես ասի ես խնդիր ունեմ, դու կասես ես լուծում ունեմ։ Որտեւ Հիսուսը ներկա է։ Լսում եք, նա ներկա է երեք այսօր եւ հավիտյան։ Ու ես ինքան ուժեղ կպավ, ասեցի Տեր ես հասկացա, ու հանկարծ գիտեք մի հատ տեսարանը ցույց տալի, որ մինչև Հիսուսին ընդունելու ժամանակն էր, որ հələ Հիսուսին ես ընդունած չէի, մեկ էլ մի հատ տեսարանը ցույց տալի, որ մենք մեր այն տղայական այն անշնորհքություններից էինք անում։ Ու ես մենակ նստած եմ, ու տեսնում եմ այդ սաղ տեսարանը, ու մեկ էլ զգում եմ այն ամոթը, որ ես այդ ժամանակ զգացել եմ։ Ու գիտեք Տեր ինչ ասեց։ Ասեց ես եմ այդ ամոթը քո մեջ բարձրացրել այդ պահին։ Որ քեզի պահեմ, որ դու դրա մեջ շատ չխորանաս, որ բռնված մարդ դառնաս։ Ասի Տեր, ես հիացա քեզանով, որտեվ ես այդ մոտեցման մեջ իրան գտա, երբ որ այդ անցյալից հիշողություններ են գալի, ես իրան էի տեսնում այդ ամեն ինչի մեջ։ Սիրելիներս, նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Մենք պետք է իրան բացահայտենք, երբ որ հանկարծ մարդ ես, միտք է եկել քո անցյալից ինչ որ մի տեսարան, թե լավ լինի, թե վատ լինի։ Երբ որ դու լավ բան ես հիշում, դու հանկարծ ներկայի մեջ նոստալգիայի մեջ ես ընկնում, այդում ես անցյալ ասում ես այն վաղտ ավելի լավ էր, քան հիմա։ Սուտ է։ Դու խաբված ես ուրեմն։ Գիտեք ինչի, որովհետև այն ժամանակվի լավի պատճառով է, որ դու ստեղ ես այսօր։ Բայց երբ որ դու Հիսուսից ջոկ ես նայում այդ ամեն ինչին, դու քո ներկան փչացնում ես։ Գիտեք ինչի, որովհետև դու գոհանում ես, ասում ես, այն վաղտ էր լավ։ Իսկ ներկայի գոհությունը չես բարձրացնում։ Իսկ եթե ներկայի գոհություն չես բարձրացնում, ի՞նչ է կատարվում։ Աղտոտվում ամեն բան։ Ու դու մենակ ապրում ես անցյալի հիշողությունների մեջ, բայց քեզի ամենալավ ներկան է տրված, որի մեջ Հիսուսը ներկա է։ Սենց այս բան այնքան ուժեղ էր, որ ես ուզում եմ, որ քո հետ միասին գոհանանք մենք Տիրոջից, որ նա ներկա է հիմա, երբ որ քո անցյալին նայես, քո ձախորդությունները մի հիշի, այլ հիշի ոնց է Հիսուսը քեզ օգնե, ոնց է ինքդ ներկա եղել, որ դու իրան փառաբանես քո ներկայի մեջ։ Երբ որ դու քո ձախորդություններն ես հիշում, Հիսուսից ջոկ, գիտեք ինչ եք անում, դուք ներկայի մեջ հուզվում եք, բայց ոչ թե Աստծուն բացահայտելով, ձեր խեղճությունը նորից հիշելով, դուք դրա համար եք հուզվում, ձեզի պետք չէ այս բանը, ձեզի պետք է, որ երբ որ դուք բացահայտեք Հիսուսին, ձեր ներկայի մեջ ձեր արցունքները խոսան, որ դուք իրան եք բացահայտել, ոչ թե ձեր խեղճությունն եք հիշում։ Գոհությունը սա ապահովում է մեզ համար։ Գոհությունը այս բան ապահովում է, սիրելիներ։ Իրականում Հիսուսը խոսքով բժշկում էր։ Մի քանի կարևոր բան, որ ուզում եմ վերցնենք մեզ համար։ Նայեք, գոհությունը Հիսուսի ծառայությունը ամեն առումով կպած էր։ Ամեն առումով գոհությունը կպած էր իր հաղորդակցությանը հոր հետ։ Ինչ որ ինքը ասում էր, գոհանալով էր ասում։ Նա ասում է, ես ոչ մի բան չեմ անում ուղակի, ես ամեն պատիվն ու գոհությունը տալիս եմ հորը։ Նա ինչ էր բացահայտում այս խոսքերի մեջ։ Հովհաննես 8:29-ում նա ասում է, որ գոհությունը կպած էր իրականում իր հաղորդակցությանը հոր հետ։ Ասում է, ինձ ուղարկողը ինձ հետ է, ինձ մենակ չի թողիլ հայրը, որտեվ ես միշտ նրան հաճելի բաներն եմ անում։ Դուք լսեցիք, որ գոհությունը հաճելի է Տիրոջը, որովհետև գոհության պատարագ մատուցողը փառավորում է Աստծուն։ Առաջին փառավորողը եղել է Հիսուսը։
Ու մենք ինչ ենք տեսնում, որ ասում է նա ինձ հետ է, ով որ ինձ ուղարկել է, որտեվ ես իրան միշտ հաճելի բաներ եմ անում։ Մենք տեսնում ենք, որ գոհությունը կպած է եղել Հիսուսի ծառայությանը կամ հարաբերությանը հոր հետ։ Նա երբեք իր հոր հետ հարաբերության մեջ մի հատ գեշ խոսք թույլ չի տվել իրան։ Նա գոհության մեջ է եղել, էցի շատ կարևոր է սիրելիներս, որ վերցնենք։ Գիտեք, այսօր այս խոսքը ես կվերջացնեմ, ես չեմ ուզում մեր իմացած դասական բաները քարոզեմ, որ հետո ձեր մեջ հավատք առաջացնեմ։ Եթե դուք այսօր հավատում եք, որ Հիսուս ստեղ է, դուք արդեն հավատք ունեք ու դուք կբժշկվեք, որովհետև Տերը բժշկող Աստված է։ Նայեք, մյուս կարևոր բանը, որ ուզում եմ տեսնեք, գոհությունը կպած է եղել Հիսուսի ամեն մի տալու, բաժանելու այս կարողությանը։ Ինչ որ Հիսուսը արել է ուրիշների համար, գոհությունը կպած է եղել դրան։ Ո՞նց ենք տեսնում։ Ուրեմն Հովհաննեսի 6:11-ում, երբ որ Հիսուսը կերակրում էր շատ մարդկանց, սենց հետաքրքիր խոսք ենք մենք բացահայտում, ասում է Հիսուսը հացերն առավ, գոհացավ եւ բաժանեց աշակերտներին։ Եվ բոլորը թող ասեն եւ աշակերտներն էլ ուրիշներին բաժանեցին։ Չպահեցին այդ հոսքը իրանց։ Իրանք մասնակից ելան, որ Աստծո օգնությունը եկավ իրանց մեջ ու իրանց միջոցով գնաց դեպի ուրիշները։ Սա շատ լավ պատկեր է։ Ուշադրություն դարձեք, որ գոհությունը կպած է տալու հետ։ Ինչ որ դուք այս օրերին անելու եք մարդկանց համար, խնդրում եմ, գոհացեք նոր արեք։ Այնքան հավես է, այնքան հետաքրքիր է։ Ես որ գնացել եմ այս օրերին, ինչ որ ձեռք եմ բերել, որ պետքա ուրիշին փոխանցեմ, ես գոհացել եմ նոր եմ էտի արձակե։ Այդ ինչ ուրախություն է գալի։ Այդ ինչ հաճելի բան է գալի։ Գիտեք, ինչ որ կանեք, մի արեք պրոստը անելու համար։ Գոհացեք նոր բաժանեք։ Հիսուս լավ օրինակ է թողե։ Հալելույա։ Ինչ որ բան վերցնում ես քեզ համար։ Սիրելիներ, եկեք տեսնենք հաջորդը, որ դրսևորումներ մենք շատ ենք ուզում տեսնենք։ Դրսևորումները ուղիղ կապ ունեն գոհության հետ։ Հարուցանող զորության միջամտությունը գոհության հետ է կապված։ Տեսեք ինչ են կարդում Հովհաննեսի 11:41-44 խոսքերը, երբ որ Հիսուսը եկավ Ղազարոսի մոտ, որ արդեն գերեզմանի մեջ դրված էր, ու շատերը լաց էին անում, շատերը նեղված էին, ասես հուսահատված էին, ինչ որտեղ նաև Հիսուսին էին մեղադրում։ Գիտեք, խնդրում եմ, ձեր հաղորդակցությունից մեղադրանքները դուրս հանեք։ Թող ձեր հաղորդակցության մեջ մեղադրանքի էլեմենտ չգտնվի, որտեղ դուք Հիսուսի հետ եք հաղորդակցվում։ Գիտեք, այս պատմությունը հետո կկարդաք 11-րդ գլխում, դուք կտեսնեք, որ աղոթքի մեջ, հաղորդակցության մեջ էլ մեղադրանք կար, երկրպագության մեջ էլ մեղադրանք կար, վկայության մեջ էլ մեղադրանք կար, իսկ Հիսուսը իր աղոթքի մեջ մի հատ մեղադրանքի թեմա չունի, նա իր աղոթքի մեջ գոհություն ունի։ Եկեք սովորենք Հիսուսից, էսի շատ ուժեղ պահը, նայեք ինչ ենք մենք տեսնում, որ գոհությունը կպած է Հիսուսի ներգործությունների հետ, երբ որ ինքը ներգործում էր մի իրավիճակի վրա, որ փոփոխություն գար։ Ասում է, ասես քարը վեր առեք այդ գերեզմանի վրայից, ուր որ մեռել դրված էր։ Հիսուսն էլ իր աչքերը դեպի վեր բարձրացրեց եւ ասեց. Հայր, գոհանում եմ քեզանց, որ ինձ լսեցիր, եւ ես գիտեմ, որ դու միշտ էլ լսում էիր ինձ, բայց այս շրջակա ժողովրդի համար ասեցի, որ հավատան, թե դու ուղարկեցիր ինձ։ Եվ այս ասելով մեծ ձայնով աղաղակեց. Ղազարոս դուրս եկ, եւ մեռելը դուրս եկավ, ոտները եւ ձեռքերը պատանով կապված եւ երեսը վաշամակով պատած։ Հիսուսը նրանց ասեց, արձակեք այդ մարդկանց թողեք հան։ Այսօր մենք արձակելու ենք ձեզանց շատ բաներ, որ դուք կյանքի մեջ մանգաք, ոչ թե կապանքների մեջ։ Կենթանացնողը Հիսուսն է, բայց արձակողը մենք ենք։ Լսում եք։ Կենթանացնողը Հիսուսն է, բայց արձակողը մենք ենք։ Այսօր երբ որ ձեր համար կաղոթենք, ձեր վրայից կապանքները ընկնելու են ու դուք արձակված գնալու եք այսօր այստեղից։ Հիսուսի անունով։ Թող ինչ որ մեկը, եթե հավատում ասի ամեն։ Հալելույա, եթե հավատում ես ասա ամեն։ Նայեք, ամեն բան, գրեթե ամեն բան գոհությունով է ակտիվանում, որտեղ գոհությունը դա կուլտուրայի հարց չի մնաք։ Գոհությունը կոնկրետ Աստվածաշնչում գործողություն ունի անելու։ Ու մի գործողություններից մեկը։ Մենք տեսանք հաղորդակցության մեջ գոհությունը խառնված է։ Մենք տեսանք նաև մատակարարման այդ զորության մեջ գոհությունը խառնված է։ Մենք տեսանք նաև դրսևորման, ներգործության մեջ գոհությունը խառնված է։ Եկեք նայենք մի ուրիշ տեղեր։ Տեսեք ինչ ասում Առաջի Տիմոթեոսի 4-րդ գլուխ եւ 4-5 խոսքերը։ Ամեն բնագավառում գոհությունը գործ ունի անելու։ Ու կարդում ենք հետևյալը, որովհետև Աստծո բոլոր ստեղծվածները բարի են եւ ոչ մի բան խոտան չէ։ Ու հետո շարունակություն ասում, երբ որ գոհությունով ես ընդունում։
Երբ որ գոհությունով ես ընդունում։ Գիտեք ինչ է նշանակում երբ որը։ Այդ նշանակում է, որ դու ես որոշում, այս բանը քո համար կեղտոտ է, թե Աստված է որոշում այդ բանը կեղտոտ է, թե չէ։ Լսում եք, դուք պետք է Աստծո հետ համագործակցեք։ Աստված ամեն բան ստեղծել է, որ մենք կարողանանք վայելենք, բայց մենք չես հասկանում ինչի Աստծո ստեղծած բաների վրա վերջ մենք պիտակ ենք կպցնում։ Դրա համար ասում, երբ որ գոհությունով ընդունեք, եթե գոհությունով եք ընդունում, ապա այս խոսքերը ձեզ օգուտ են ելնում։ Երբ որ գոհություն չեք ընդունում, գոհությունով չեք ընդունում, ոչ մի բան էլ կարա եւ օգուտ չլինի, որտեվ տեսեք ինչ ասում, գոհությունը այս դեպքում ասում է ինչա անելու, որտեվ սրբվում է Աստծո խոսքով եւ աղոթքով։ Ամեն բան ձեր կերակուրների ոլորտի հետ կապած կարա սրբվի իրականում եւ դա ձեզ վնաս չտա, եթե գոհություն կա տեղ։ Իսկ եթե գոհություն չկա, գիտեք ինչա կատարվում, մենք ընկնում ենք, հենվում ենք իմաստության վրա, մարդկային բացահայտումների փիլիսոփայության վրա։ Ված չի։ Բայց ասեմ ձեզ, ամենաառողջ մարդն էլ մեռնելու է մի օր։ Հարցին չես ուզում երկար ապրես։ Ապրես ուղղակի քո համար։ Ամենախեղճ ու կրակ մարդն ես ուրեմն։ Դու երկար պետք է ապրես մի նպատակով, որ Աստծո փառքը հայտնվի քո միջոցով։ Դրա համար ստե ինչ ենք տեսնում, որ այս աշխարհը երկար ապրելու նպատակի մասին լիքը դասեր կտան ձեզ։ Բայց գիտեք ինչ, սիրելիներ, Աստված շատ կարևոր բան ասում։ Ինչ որ դու գոհությունով կընդունես, քո սեղանները կլինեն, քո հագու կապը կլինի, ինչ որ գոհությունով կընդունես, դրանք ձեզ օգուտ կլինեն, ոչ թե վնաս կլինեն։ Վնասը լինում են գոհության բացակայության պատճառով։ Ասում է կերակուրները կորում են, երբ որ գոհություն չկա։ Ասում է արդարի շտեմարաններում, ասում է շատ ինչ կա, շատ բան կա, բայց գիտես մեկ էլ տեսնում ես բանկեկը թռան։ Ու հարցնում ես ինչի։ Կարող է լավ չեմ փակի, կարող է ինչ որ բան այնպես չեմ արել։ Չէ, սիրելիս։ Գոհությունն ես ուղղակի կորցրել։ Ես էդի ասեմ ձեզ, շատ ռեալ բան եմ ասում ձեզ։ Շատ բան կա արդարի շտեմարանում, բայց ասում եմ որոշ բաներ կորում է, ինչի պատճառով։ Գոհության բացակայության պատճառով։ Եկեք հասկանանք, որ նա ասում է, եթե գոհության վայելում ես, ուրեմն դու կվայելես, դու կօգտվես, էդի օգուտ կլինի քեզ համար, ոչ թե վնաս։ Խնդրեմ, որ փառաբանողները բարձրանան։ Տեսեք, մի ուժեղ բան, նաև մենք տեսնում ենք, որ գոհության միջոցով կապանքները սկսում են վայր ընկնել, ու ես այսօր ուզում եմ, որ մենք աղոթենք, որ ամեն տեսակի կապանքները վայր ընկնեն, մեր գոհությունով, մեր աղոթքով, որտեղ մենք գոհանալու ենք ու աղոթելու ենք։ Ինչ ասում Գործ Առաքելոց 16:25-26 խոսքերը, երբ որ Պողոսն ու Շիղան նրանք միտեղ քարոզում են, նրանց բռնեցին, ծեծեցին եւ իրանց բանտը գցեցին, նրանք արունաթաթաղ էին, նրանք խոցված էին, վերքեր ունեին եւ այդ բանտի մեջ պատկերացեք մթության մեջ նստած էին, ու ինչ կարաս անես մթության մեջ։ Եթե դու Աստծուց ծնված մարդ ես, դու մթությանը չես նայում, գոհությանն ես նայում, որովհետեւ երբ որ դու քո խնդիրների մեջ սկսում ես գոհանալ, ապա Աստված քո համար դռներ է բացում։ Կապանքները վայր գցում, ինչու որտեվ նա բնակվում է գոհության մեջ եւ ոչ թե տրտունջի մեջ։ Ուստի ուզում եմ որ դուք տեսնեք ինչ զորավոր բան է կատարում։ Եվ կես գիշերին Պողոսը եւ Շիղան աղոթք անելով օրհնում էին Աստծուն։ Մի թարգմանության մեջ գրված ասում է գովաբանում էին Աստծուն։ Ու իրանք էդի չէին անում վախվորած, էդի չէին անում sense ծածկված։ Իրանք ինչ ուժ որ կա։ Գիտեք ինչու։ Որովհետեւ քիչ արած իրանք պետքա մեռած լինեին, բայց կենթանի են։ Ու իրանք գոհանում են դրա համար, որ Տեր ջան, մեռածը ենք, ոչ մեկ քեզ չէր գոհանա, բայց հիմա մենք կենթանենք, ոչ չգոհանանք։ Ու ստեղ հանկարծ իմ համար հայտնություն բացվավ։ Գիտեք ինչ հայտնություն, որ հասկացա Աստծո խոսքերից, այս կարևոր տեղերից, որ գերեզմանում քեզ հիշել չկա։ Կենթանիներն են գովաբանում Տիրոջը, ովքեր մեռած են, նրանք գոհություն չեն բարձրացնում Տիրոջը, որտեղ արդեն մեռած են։ Ու մեկ էլ հանկարծ միտքս sense եկավ այլաբանորեն։ Գիտեք ինչ, սիրելիներ, դու կարաս ֆիզիկապես կենթանի լինես, բայց մեռածի պես ապրես։ Ինչու? Որտեղ գոհություն չկա։ Իսկ Աստծո խոսքը ասում է գերեզմաներում գոհություն չկա։ Կենթանիներն են գոհություն տալիս։ Սիրելիս, ուզում եմ այս բանը տեսնեք։ Ինչ արեցին այս մարդիկ իրանց այս մթնոլորտի մեջ, խավարի մեջ, նրանք գոհացան, խավարը իրանց շուրջն էր, բայց խավարը իրանց ներսում չէր, բանտի մեջ էին, բայց բանտը իրանց մեջ չէր, ոնց է դա պայմանավորված, այն գոհության ձայնով, որ իրանցից դուրս է գալիս, երբ որ դու գոհություն չես տալիս, դու բռնված էջեր ունես, ու դու ազատագրման կարիք ունես, այդ ինչի համար պետք է ազատագրվես, որտեղ գոհության բացակայություն խոսում է, որ դևեր կան հսկող, կապանքներ կան, որ պետք է վայր ընկնի։
Այնքան բան կա, որի համար դու կարաս գոհանաս, բայց եթե գոհությունը քեզանց դուրս չի գալիս, նշանակում է բռնված էջեր կան, դու պետք է ազատ լինես Հիսուսի անունով, որտեղ Տերն է այդպես ուզում։ Ու նայեք, թե ինչ ենք տեսնում։ Երբ որ իրանք սկսեցին օրհնաբանել Տիրոջը, Աստծուն փառաբանել աղոթք անելով, ասում է բանտարկվածներն էլ նրանց ականջ էին դնում։ Մեր շուրջը կարող է շատ բանտարկվածներ լինեն, մեր տներում կարող է շատ բանտարկվածներ լինեն։ Սիրելիներս, ուզում եմ այս օրինակ ինչպես դասական վերցնենք, երբ որ դուք սկսես գոհանալ քո տան մթնոլորտի մեջ, քո խնդիրների ու իրավիճակների մեջ, միգուցե քո տան մեջ եղած բանտարկվածները կսկսեն ազատագրվել։ Տեր ուզում է այդ բանը։ Տեր ուզում է, սիրելիներս, որ մենք մեր վրայից ֆոկուսը փոխենք, ձեր տներում բանտարկված երեխեք կան, բայց դուք հələ դադարում եք գոհությունը բարձրացնել։ Դուք չեք կարող գոհությունը կտրեք ձեզանց։ Դուք պետք է գոհությունը ինձ բարձրացնեք, որովհետև լիքը բանտարկյալներ կան ձեր շուրջը։ Նրանք պետք է ազատվեն Հիսուսի անունով։ Ինչ որ մեկ ուզում է դա տեսնի։ Նայեք, երբ որ իրանք այս բանը բարձրաձայնեցին, ասում է բանտարկվածներն էլ նրանց ականջ էին դնում։ Եվ հանկարծ մեծ շարժ եղավ, մինչև որ բանտի հիմունքներն էլ շարժվում էին, եւ իսկույն բոլոր դռները բացվեցան եւ ամենքի կապանքները արձակվեցան։ Խնդրում եմ կանգնեք։ Մենք հիմա աղոթելու ենք ձեզ համար։ Դուք կմոտենաք ծառայողներին, ծառայողները ձեզ համար կաղոթեն, ովքեր կարիք ունեն ազատ լինելու, ովքեր կարիք ունեն բժշկվելու, ովքեր կարիք ունեն, որ կապանքներ իրանց վրայից վայր ընկնելու, ովքեր կարիք ունեն, որ իրանց մի հատ ձեռք հպվի, ովքեր կարիք ունեն այս ամեն ինչ։ Սիրելիներս, համարձակ եղեք։ Խնդրում եմ, այսին լավ պահն է, որ դուք ականջ դրեցիք այսօր, եթե ինչ որ էջեր կան, որտեղ բանտարկված էջեր են, Տեր ուզում է, որ դուք ազատ լինեք, Տեր ուզում է, որ դուք արձակված լինեք, Տեր ուզում է, որ դուք բժշկված լինեք։ Տերը հրաշալի բաներ է պատրաստում, որտեղ իր գոհությունը ունի այս կարողությունը ակտիվացնելու։ Նրա գոհությունը բացահայտում է հոր իրականությունը, նրա գոհությունը բացահայտում է իր բաժանող։ Ես այսօր որ պատրաստվում եմ, ես մտքերով Աստծո հետ խոսում եմ, բան անում, Տերը ասեց Կարեն, երբ որ կաղոթեք մարդկանց համար, ոնց որ ես միտքս լսեի իմ հոգուս մեջ, երբ որ կաղոթեք գոհացի ու արցակի, գոհացի ու արցակի, գոհացի ու արցակի, գոհացի, որ ես ունեմ այդ մարդու համար օգնություն ու արցակի էդի, գոհացի, որ ես այդ մարդու համար ունեմ ազատություն ու արցակի, գոհացի, որ ես այդ մարդու համար ունեմ բժշկություն ու արցակի։ Գիտեք, այնքան ուժեղ է, որ Հիսուսը ինքը այդ հրաշքները անում էր, նայեք, ես Մատթեոս 8-րդ խոսքում մի խոսք ես ձեզ համար չկարդացի, թողեց ես վերջի պահին։ Երբ որ ինքը մարդկանց ազատագրում էր եւ դևերին հիվանդներին բժշկում էր խոսքով, տեսեք ինչ ասում հետո 17 խոսքը 8-րդ գլխի Մատթեոսի ավետարան ասում է. որ կատարվի Եսայի ձեռով ասվածը, որ ասում էր նա մեր հիվանդությունները վեր առավ եւ մեր ցավերը կրեց։ Հիսուս ինչ է ռեալ բան ասում, ինքը այդ ամեն ինչ անում էր, որ կատարվի, ու Հիսուսը խաչի վրա ասեց կատարվեցավ, թող բոլոր ասեն կատարվեցավ։ Ով է ուզում, որ այդ կատարվեցավը գա իր սրտի մեջ։ Ով ուզում, որ այդ կատարվեցավը գա իր մարմնի մեջ։ Ով է իրականում ուզում, որ այդ կատարվածը չմնա օդի մեջ քեզանից ջոկ, այլ ինքը քո ներսում իրականում հնչի, որ կատարվածը քո հրաշք արդեն, որ կատարվածը քո ազատություն արդեն, որ դու կարաս ազատ լինես, որովհետև դա արդեն կատարված է քո համար, որ ուռուցքները կարան հեռանան քեզանից։ Ով է ուզում։ Խնդրում եմ, եթե դու ուզում ես, եկեք հենց իմ առաջ, ծառայողներ, եկեք առաջ կանգնեք առաջ, որ աղոթեք մարդկանց համար։ Հալելույա, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը Հիսուսին։ Գիտեք, հենց այսենց մանկական պարզ հավատքով ընդունեք։ Ինչ որ կպավ ձեզ, ինչ խոսքեր որ ազատագրվել են, հավատացեք, որ այդ բաները հեռացել են ձեզանից։ Ուղղակի հավատացեք, որովհետև էդի բարդության հետ չպետք է կապված լինի։ Տերը ասում է, որ էդի պետք է հեռանա։ Ուրեմն տենց էլ լինելու է, որովհետև ինչ որ ինքը ասել է, այդպես է լինում։ Հասկանում եք, որ Տիրոջ խոսքը կատարվի, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, եկեք կանգնենք նրա առջև։ Եկեք հիմա երկրպագին շնորհակալություն հայտնենք, որ ինքը մեր աղբյուրն է։ Գիտեք, երբ որ Մովսեսը իր ամբողջ ժողովրդի հետ, երբ որ դուրս եկան այդ ջրերից, որ Եգիպտոսի զորք ուզում էր իրանց բռներ, գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, երբ որ իրանք դուրս եկան ու Եգիպտոսի զորքը խորտակվեց այդ ծովի մեջ, Մովսեսը երկերքեց, նա կանգնավ ասեց ու Տերը իմ զորությունն ու իմ գոհությունն է։ Թող ամեն մեկը ստե բացականչի ասի Տերը իմ զորությունն ու գոհությունն է։ Այո, եկեք բարձր ծափարենք Տիրոջը։ Հալելույա։ Մեծ փրկության հոսք եմ տեսնում։ Գիտեք ինչ,
Աստված զարմանալի փրկության ակտիվություն ա բերելու յուրաքանչյուրիդ կյանքի մեջ եւ յուրաքանչյուրիդ կյանքի միջոցով։ Խնդրում եմ, մի բան, երբ որ այս ծառայությունից կգնաս, ֆոկուսը չփոխես քո վրա։ Եթե դու իրական խոստաս ասում, որ ֆոկուսը չես փոխելու քո վրա, Տերը զարմանալի բաներ է իրականացնելու։ Եթե դու խոսք ես տալու, ուզում եմ, որ հենց հիմա մենք մի 5 րոպե մնանք լրության մեջ։ Ուզում եմ, որ դու ուխտ անես Աստծո հետ։ Գիտեք, Տերը ուզում է, որ դու հիմա իր հետ ուխտ անես, որ ֆոկուսը չես վերցնելու քո վրա, չես փոխելու քո վրա, որ դու քո գոհությունն հենց ես պահելու, որ Տիրոջ փառքը քո միջոցով հայտնվի։ Ով է ուզում։ Խնդրում եմ, հենց հիմա եկեք կանգնենք մի քանի րոպե Տիրոջ ներկայության մեջ։ Ուզում եմ, որ դու այս ուխտը անես Տիրոջ հետ։ Մի ամաչի, որ այդ ուխտը անես։ Մի օր Տերը ինձ ասեց գնա մի հատ այս ծանոթիդ հանդիպի, քո այս ընկերոջը հանդիպի, քո այդ մարզիչին հանդիպի։ Ես պետքա գնայի իրան հանդիպեի, բայց չպատկերացի, որ Տերը հենց այդ նույն օրն էր ուզում, որ ես հանդիպեի։ Ու գիտեք, այնքան հետաքրքիր էր։ Ես 2 օր հետո որոշեցի, որ գնամ իրան հանդիպեմ, իմանում եմ, որ այդ օրը, որ պետքա գնայի, այդ տղեն ընկել ավտոբուսի տակ մահացել է։ Ու ես այնպես ցավեր ապրեց, ասի, Տեր ո՞նց ես չզանազանեցի, որ դու հենց նույն օրն էիր ուզում, որ ես այցելեի այդ մարդուն։ Ու ես այդ օրը, գիտեք, մի շաբաթ ոնց որ նեղված, լաց լինելուց Աստծո առաջ ասենց արեցի, ես ուխտ եմ անում քո հետ։ Ես ուխտ եմ անում, ոչ մեկ դրա մասին չգիտի։ Ես այսօր համարձակացնում եմ, որովհետև ես իմ ուխտերի տերն եմ նաև։ Որտեվ եթե ես ուխտ եմ արել Տիրոջ առաջ, ես գիտեմ ինչ եմ արել։ Երբ որ ինքը ուզում է, ես այդ ամեն ինչի մեջ կամ։ Գիտեք, այնքան հետաքրքիր, ես ուխտ արեցի, որ ասեցի Տեր, եթե ինչ-որ մեկը կզանգի, ինչ-որ մեկը աղոթքի կարիք կզգա, եթե ինչ-որ մեկ կուզենա այցելեմ, իմ հնարավորությունների սահմանում, ես անպայման այդ առիթը բաց չեմ թողի։ Ես այս ուխտը արեցի Տիրոջ առաջ ու դա այնպես զորավոր էր։ Արցունքները աչքերիս էի այդ բանը անում, ուխտ էի անում Աստծո հետ, որ ես ֆոկուսը չեմ փոխելու իմ կոմֆորտի վրա, ֆոկուս չեմ փոխի իմ հարմար լինելու կամ հարմար չլինելու վրա։ Ես արձագանքելու եմ շատ արագ նույն պահին։ Ու գիտեք, այնքան զարմանալի էր, երբ որ դա արեցի, վերջացրեցի, մեկ էլ դրանից հետո մի եղբոր հետ եմ հանդիպում, որ գնացել էր, այդ աղբորը հանդիպել էր։ Այնպես ուրախացա, մեկ էլ թեկվա Տիրոջ ասեցի, այ Տեր, գոնե շուտ ասեիր, էլ ես հիմա ուխտ եմ արել, ես ուխտից չեմ կարող հետ կանգնեմ։ Էս էլ արդեն մեր հարաբերության կատակն էր։ Ու գիտեք, ես մինչև այս պահն էլ հետ չեմ կանգնել դրանից։ Ու խնդրում եմ այսօր բարձրացրեք ձեր ձեռքերը, խոսացեք Տիրոջ հետ, ուխտ արեք Տիրոջ հետ, որ դուք ֆոկուսը չեք փոխելու ձեզ վրա, այլ թույլ եք տալու, որ ձեր միջոցով Աստված շատ շատերին Աստծո արքայության մեջ բերի Հիսուսի անունով։ Տեր, մենք շնորհակալություն ենք հայտնում, շնորհակալություն ենք հայտնում։ Մենք այսօր քո առաջ ենք։ Դու տեսնում ես, շարժվում ես ամեն մեկի մոտով, Սուրբ Հոգի դու շարժվում ես ամեն մեկի մտածմունքի աշխարհը։ Դու ներկա ես ամեն մեկի ներքն աշխարհում։ Խնդրում եմ, օգնի, որ յուրաքանչյուր այդ ուխտը անի քո հետ։ Օգնի, որ յուրաքանչյուրը իրականում որոշի իր սրտի մեջ, որ ինքը գոհության ճանապարհներով է ման գալու եւ ոչ թե տրտունջի ճանապարհներով։ Օգնի, որ յուրաքանչյուրը պատասխանատվություն վերցնի իր շուրթերի համար, որ իր շուրթերը ուրիշներին բժշկելու են եւ ոչ թե խոցոտելու են ու վնասելու են։ Օգնի, որ յուրաքանչյուրը վերցնի այդ կրակը իր սրտի մեջ, որ իր շուրթերի խոսքերը կրակ կակտիվացնեն, արթնություն կակտիվացնեն, ընկածին կբարձրացնեն, կորածին կգտնեն։ Օգնի, որ յուրաքանչյուր իր ներսում ես օգնություն անի Տեր, որովհետև դու ամեն մեկի սիրտը գիտես, դու յուրաքանչյուր ներքն աշխարհը գիտես, դու մենակ իրավունք ունես ամեն մեկի մտածմունքի աշխարհի մեջ լինելու։ Ու դրա համար այսօր մենք խնդրում ենք, օգնի, որ յուրաքանչյուր ես ուխտը անի եւ քո օգնությամբ մեծամեծ բաների մասնակից դառնա Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալություն ենք հայտնում Տեր։ Շնորհակալություն ենք հայտնում, որ դու ամեն մեկիս առանց օգնության չես թողել։ Դու քո թանկ հոգին ես ուղարկել մեր մեջ, որ մեզանից յուրաքանչյուրս իրականում լցվենք այդ երկնքի ճոխությունով, զորությունով, կարողությունով։ Օրհնում եմ յուրաքանչյուրին ու շնորհակալություն ենք հայտնում քեզ ամեն մեկիս համար, ամեն մեկի ընտանիքի համար, նրանք ովքեր ստեղ ներկա են այսօր եւ նրանք ովքեր այսօր ստեղ չեն ինչ-ինչ պատճառներով, նրանց էլ ենք օրհնում եւ նրանց համար էլ ենք գոհանում Տեր, ովքեր նաեւ կլսեն մեզ այս քարոզի ընթացքում, խնդրում ենք նաեւ իրանց համար, օրհնում ենք նաեւ իրանց կյանքը, թող քո բարեհաճությունը, օգնությունը, գոհությունը, զորությունը գան նաև իրանց կյանքների մեջ, ովքեր կլսեն հետո այս նյութը, Տեր ջան, այս քարոզ, այս ուղերձը, թող քո օգնությունը վերցնի ամեն մեկի տունը, թող քո իրականությունով լցվի ամեն մեկի տունը Հիսուսի զորավոր անունով, թող քո անունը փառավորված լինի մեր յուրաքանչյուրիս մեջ եւ յուրաքանչյուրիս միջոցով։ Եվ բոլորս ասեցինք ամեն։